Մեծ արգոն նախագահ, հարգելի գործընկերներ, ես մի քանի դիտարկում ունեմ քննարկման ընթացքում հնչած մտքերի համար։ Իհարկե շատ ուրախ եմ, որ բոլորս այդում եւ ընդդիմադիր գործընկերները որոշել ենք հանդես գալ ժողովրդավարության պահպանության դիրքերից, բայց Տիկին Գալսյան, մի քանի դիտարկում ունեմ ձեր ելույթի վերաբերյալ, որտեղ դուք պնդում եք, թե այս նախագծով մենք պարտադրում ենք բացահայտել աղբյուրը լրատվամիջոցին կամ չնույնականացվող աղբյուրը, պնդում եք, որ նույնական է անանուն աղբյուրի հետ և պարտադրում ենք բացահայտել ըստ էության անանուն աղբյուրը։ Դա այդպես չէ, չնույնականացվող աղբյուրը այլ սահմանում ունի և ըստ էության այս նախագծի լավագույն ուրեմն ծառայությունը, որ մատուցում է օրենսդրությանը, այն է, որ սահմանում է չնույնականացվող աղբյուրը, և դա շատ տարբեր է անանուն աղբյուրից, որովհետև իմ գործընկերներից մի քանիսը նույնպես նշեցին, ես էլ իմ հիմնական զեկույցում նշեցի, որ եթե լրատվամիջոցը հղում է անում անանուն աղբյուրին և ունի ուրեմն ապօրինի որևէ խոսք է հրապարակում կամ որևէ քրեական գործի ժամանակ պարզում է, որ դա ծանր քրեական հանցագործության մասին օրինակ հաղորդում է և այդ դեպքում պարտադրվում է լրատվամիջոցին բացահայտել աղբյուրը, ապա վիրտուալ իրականության մեջ այդ չնույնականացվող աղբյուրները, որոնք ելքային տվյալներ չունեն, իրենք լրատվամիջոցների համար դառնում են ապահով հանգրվան, անբարեխիղճ լրատվամիջոցների համար, որովհետև բարեխիղճ լրատվամիջոցները այդպես չեն անում, որպեսզի իրենք ազատվեն անանունության կարգավորումներից և հղում տալով չնույնականացվող աղբյուրներին, ասեն, տեսեք, ես հղումը տվել եմ, հեղինակը այլ մարդ է։ Մենք չենք պարտադրում բացահայտել, բայց մենք խնդրում ենք ուշադիր դիտել այն լուրը, որը իրենք հրապարակում են, որպեսզի ես հիմա կվերջացնեմ, պարոն Արշակյան, ներողություն եմ խնդրում, որպեսզի իրենք ևս իմանա, որ պատասխանատու են ցանկացած տեղեկության համար, որ հաղորդում է, և պարոն Արշակյան, դուք նշեցիք անվտանգային խնդիրների մասին, ես ևս մի դիտարկում ունեմ շատ կարճ, այդ պատերազմի ընթացքում ոչ միայն ապատեղեկատվություն էին տարածում, այլ նաև առնվազն երկու դեպք ես հիշում եմ, որ հայալեզու, բայց ոչ իրենց տեղակայման վայրով Հայաստանում գտնվող, այլ Ադրբեջանում գտնվող կայքերի լուրեր էին տարածում, առնվազն երկու դեպք ես եմ հիշում, վստահ եմ դուք այլ դեպքեր էլ կհիշեք, և այդ աղբյուրներին հղում տալով և ազատվելով պատասխանատվությունից այդ հղում տալու կարգավորման բերումով լրատվամիջոցները տարածում էին ազգային անվտանգությանը սպառնացող լուրեր։ Դրա համար ես առաջարկում եմ այս նախագծին ևս մեկ անգամ առաջարկում եմ կողմ քվեարկել, որովհետև սա նաև կարող է անվտանգային խնդիրներ լուծել։ Շնորհակալություն։